Շնորհակալություն հարցի համար։ Ես կուզենայի իմանալ, դուք նոր ներկայացեցիք, որ 70-որ թվականի քարտեզներով եք ուզում լավագույնն է։ Ես կուզենայի իմանալ, որ հաշվի առնվում 90 թվականի երկրները, երբ որ իրենց անկախությունը հայտարարեցին եւ դուրս եկան սովետի կազմից, դա հաշվի առնվում, հատկապես, երբ որ Հայաստանը, ասենք, ինչ-որ տարածքներ էր ձեռք բերել, վերադարձել, ասենք, եւ հատկապես հաշվի առնվում այն, որ 90 ոնց որ կներ, կարող ասխալվեմ, 92 թվականին Արցախը իր անկախությունն էր, ոնց որ ուրիշ ռեսպուբլիկաները անկախությունն էր հռչակագրել։ Հետևաբար, եթե խոսում ենք Ադրբեջանի սահմանների անձեռնամխելության վերաբերյալ, Արցախը չի մտնում այդ Ադրբեջանի տարածքի մեջ, նաև հաշվի առնելով, որ 1920 թվականը միջև, երբ որ Ադրբեջանը մտավ սովետի կազմ, ինքը առանց Արցախ էր, հաշվի առնվում դա ձեր քննարկման մեջ, թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, ինչքանով պարոն Փաշինյանը իրավասու է ընդհանրապես Արցախի ապագան որոշելու, ստորագրելով կամ համաձայնվելով, որ ինքը Ադրբեջանի մաս է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի տիկին Գասպարյան, ես այստեղ բառերը շատ կարևոր են, ես կարծես չէի ուզի, որ մենք հիշեինք, թե Հայաստանի արտգործնախարարը ասել է, որ 1975 թվականի քարտեզը լավագույնն է։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը ասել է եւ կշարունակեմ ասել, որ մեր պատկերացմամբ 1975 թվականի քարտեզը ամենաթարմն է եւ ամենաուժեղ իրավական հիմքերով է։ Եթե լավագույնով նայենք, ադրբեջանցիները ունեն լավագույն քարտեզների իրենց պատկերացումները եւ դրա համար իրենք հրաժարվում 1975-ից, որքան էլ պարոն Խաչատրյանի կուսակցական ընկերները կամ Ֆրանոյի ֆրակցիայի ընկերները քիչ առաջ նախորդ նստում հակառակը պնդեին, թե Ադրբեջանն է պաշտպանում 1975 թվականի քարտեզը, իրենք ունեն իրենց պատկերացումները լավագույն քարտեզների մասին։ Մենք ունենք մեր պատկերացումները լավագույն քարտեզ կամ մեր համար ավելի շահավետ քարտեզների մասին։ Եվ եթե մենք փորձենք հետամուտ լինել մեր պատկերացմամբ լավագույնին, մենք ոչ միայն հետ կգնանք 1975, այլև կարող են դիմացի մեկնույնն էլ ջնջենք։ Մենք շատ ավելի լավ սահմաններով ժամանակներ ենք ունեցել։ Եվ սա շատ կարևոր հարց է, ձեր թույլտվությամբ մի քիչ երկար խոսենք այս մասին։ Ես շփվում եմ օրինակ մեր եվրոպացի գործընկերների հետ, եթե դուք նայեք շատերի, նրանց եվրոպական ասենք պետություններից շատերի պարագայում, իրենք իրենց պատմության այս կամ այն փուլում եղել են շատ ավելի լայն սահմաններով, քան հիմա են, կամ այդ պետություններից շատերը իրենց սահմանակից պետություններում անմիջապես իրենց սահմանին կպած ունեն իրենց հետ նույն ազգային պատկանելություն ունեցող ստեղության իրենց հայրենակիցներ, որոնք ապրում են այն մյուս տարածքում, որոնք ինչ-որ ժամանակ պատկանել են նաև տարածքով հենց մայր, այսպես ասած, մետրոպոլիան, հա, այդ պետությանը, բայց այդ պետությունները, ինչպես օրինակ ինձ հետ զրույցում անկեցույն փորձում են ասել, ունեցել են ինչ-որ փուլում այլ ընտրանք գնալ այդ ճանապարով կամ գծել եւ այդ հարաբերությունը ստայդեմ կառուցել, երաշխավորելով, որ իրավունքները ամեն դեպքում չեն ոտնահարվում եւ նոառնվազն, հա, ծիծաղելեն ասել, ցեղասպանության վտանգ չկա, ասեն ամենաբան մինիմում։ Հիմա վերադառնալով քարտեզներին, էլի, սա ուղղակի կարծում ենք, որ ամենաթարմ քարտեզն է, որ ընդունվել է իրավասում արմնի կողմից, որովհետև մեծ հաշվով քարտեզը, եթե շատ բան վերացարկվենք, նկարա, չէ՞, պատկերա, ինքը որպեսի լինի, պիտի ունենա նկարագրություն, պիտի ընդունված լինի իրավասումը, ամեն մարմին հո իրավասու չի քարտեզ որոշի, այսինքն համապատասխան գերատեսչություն պիտի լինի, որ այդպես իրավասություն ունենա։ Եվ ընդունվել են երկու երկրների կողմից, այս է պատճառը, որ մենք գտնում ենք, որ հետագա վեճերից խուսափելու համար այ լավագույն բառը այստեղ կարող են կիրառել, լավագույն ճանապարհը սրան հղումանին, որտեղ սա ամենաանխոցելին է, 1975 թվի քարտեզը,
Arajm Azerbaijan kan kogma hamadzan chi sra het. Banaktsyunne kasharunakven ktesnenk. Mat khntrem kishatsnek duk hartsi yerkrord hatvats unek. 90 թվականային երբոր երկրները Շնորհակալ եմ Տիկին Գասպարյան ես պատիվ ունեմ եւ պատասխանատվություն ունեմ լինել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Հայաստանի Հանրապետության ես զինանշանով ես դրոշով ես ներկայացնում Հայաստանի Հանրապետության շահերը այս պայն Հայաստանի Հանրապետության շահն է Հնարավորինս ապահովել Հայաստանի Հանրապետության սահմանների անխոցելությունը։ Ոչ ես, ոչ վստահաբար վարչապետ Փաշինյանը մեզ իրավունք չենք վերապահում որոշել եւ դրա իրավունքն էլ չունենք, օբյեկտիվորեն չունենք որոշել Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը։ Մենք վստահ ենք, որ Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը եւ առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության Եվ իրավունքների հետ կապված խնդիրները պետք է քննարկվեն եւ հասցեագրվեն Լեռնային Ղարաբաղի միջև եւ պաշտոնական Բաքվի միջև երկխոսությամբ այդ խողովակով, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կարող է խոսել իր իրավունքը, այսինքն ինքն է շահառուն, ինքն է կրողը եւ ինքն է որոշում կայացնող, հա, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Եվ այդպիսի որոշումների համար ունեն ընտրված մարմիններ, որքան էլ դա վիճարկվի Ադրբեջանի կողմից։ Մենք մեզ այդպես իրավունք չենք վերապահում, բայց ինչ ենք մենք անում։ Բանակցությունների ընթացքում մենք փորձում ենք ադրբեջանական կողմին եւ բոլոր միջազգային գործընկերներին ցույց տալ, որ որքան էլ որ մենք փորձենք խուսափել հարցի քննարկումից, այնուամենայնիվ օբյեկտիվորեն կա Լեռնային Ղարաբաղի խնդիր։ Անվանենք դա Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր, անվանենք դա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության խնդիր, անվանենք ոնց ուզում եք։ Կա խնդիր, կա կոնֆլիկտի պատմություն, եւ եթե Հայաստանը եւ Ադրբեջանը բոլոր մնացած կետերով կարողանան բանակցել եւ գալ փոխընդունելի երկու ստեկ ընդունելի ձևակերպումների եւ հարաբերությունների կարգավորեն ստորագրեն պայմանագիր, եթե այդ կարգավորման գործընթացում նշածս խնդիրը որևէ կերպ չհասցեագրվի, ընդ որում ոչ թե խնդիրը հասցեագրվի, այլ կարգավորումները տրվեն, այլ ստեղծվի մեխանիզմ, հարթակ, միջավայր, որտեղ կարող են Ղարաբաղը եւ Բաքուն միասին քննարկել եւ որոշումներ գալ, ապա մեր առանց դրա մեր եւ Ադրբեջան Հայաստանի Հանրապետության Ադրբեջանի միջև պայմանագիրը ուղղակի կարող է չաշխատել, որովհետեւ կա իրական խնդիր։ Եվ եթե այդ իրական խնդիրը, ինչպես ասում են ընդունված ասել, փիղը սենյակում, հա, եթե չտեսնելու են տալիս, դրանից այդ խնդիրը չի վերանում։ Եվ եթե մենք առանց այդ խնդրի ուղղությամբ գործուն քայլեր ձեռնարկելու կնքենք փաստաթուղթ, դա կարող է հաջորդ իսկ օրը վերածվի զուտ թղթի։ Սա է, որ մենք փորձում ենք բացատրել, սա է, որ մենք անում ենք՝ ստեղծել, ապահովել մեխանիզմ, հարթակ, միջավայր, ոնց ուզում եք ասեք, որտեղ Լեռնային Ղարաբաղը եւ Բաքուն իրար հետ կքննարկեն իրենց ապագան, այն ծավալով, այն չափով, այն ուղղություններով, որը իրենք նպատակահարմար կգտնեն։ Նորից Հայաստանի Հանրապետությունը անում է ամեն ինչ, որպեսզի այդ միջավայրը ապահովի։ Ընդ որում, մենք կարծում ենք, որ այդտեղ պիտի լինի միջազգային մասնակցություն, որովհետեւ մտավախություն ունենք, որ Պաշտոնական Բաքուն, եթե նույնիսկ այդպիսի մեխանիզմ մեկնարկվի, գործընթաց մեկնարկվի, կանի ամեն ինչ, որպեսզի դա վերացի իմիտացիոն գործընթացի, այսինքն ըստ էության բովանդակային լուրջ խորքային քննարկումներ եւ կարգավորներ չլինեն։ Հուսամ ստացվեց իմ մոտ։ Բարձրագանք։ Այն ինչ որ դուք բացատրեցիք, ճիշտ ասած, մի քիչ չի բռնում։ Այն ինչ որ լսում ենք կամ հետևում ենք կողքից, քանի որ հաճախ համելքների մեջ պարոն Փաշինյանը հստակ ասել է նաև նիստերի ժամանակ, որ այո, ինքը հստակ չեմ ասի ստորագրում է կամ համաձայնվում է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Այդ են բարակապակցությունը, որը անձամբ եմ լսել և կարդացա։ Դա մեկ, եթե Փաշինյանը հայտարարում է դիրքորոշումը, իսկ դուք հիմա ասում եք, որ Բաքուն եւ Ադրբեջանը կներեք Ստեփանակերտն ու Բաքուն պետք է իրար հետ նստեն խոսալու,
վաղ անհասկանալի հայտարարությունները։ Իսկ բացի այդ, ես գիտեմ, դուք պատմաբան եք, ես կուզենա հիշացնեի, որ դուք ասում եք Եվրոպա ինչու երկրներ, հա, ինչու փոփոխվել են, չմոռանանք ընդհանրապես այս Հայաստանի տարածքն էլ է մտել Ռուսաստանի կայսրության մեջ, հետևաբար իրենք նայում են, դիտում են սա որպես իր տարածք։ Հետաքրքիր էր լսել վերջին դիտարկում Տիկին Գասպարյան։ Իրականում այդ հայտարարությունների միջև ինչ նրանց միջև ինչ որ ես նոր ասեցի եւ ինչ որ դուք վկայակոչում եք, հակասություն չկա, որովհետեւ եթե մենք չենք ճանաչում Ադրբեջանի, մենք ճանաչում ենք, չէ՞, եւ միշտ ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այնտեղ կարելի է որոշակի հայկական, այսպես ասած, շուստրությամբ, որը մեզ թվացել է աշխատում է կամ բավարար է եղել, դա էլ առանձին պատմություն է, կարելի է սրա շուրջ շատ երկար խոսալ, թե մենք ոնց ենք սիրում որպես հանրույթ ինքներս մեզ խաբել, կամ մեր էլիտաներն են սիրում լավ էլ հասկանալ, որը որից հետո է, բայց խաբել հանրությանը, բայց չեմ ուզում մտնեմ այդ տիրույթը։ Փաստենա, որ Հայաստանի Հանրապետությունը միշտ ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, միշտ ասել է, որ մենք տարածքային պահանջ չունենք։ Վարչապետ Փաշինյանի ձեր ասած հայտարարությունը, իմ քիչ առաջ ասած մտքերը բոլորը տեղավորվում են այս քաղաքականության մեջ, մենք Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ չունենք եւ Ադրբեջանն էլ չպետք է ունենա տարածքային պահանջ։ Մեր նկատմամբ համենայն դեպս վերբալ, այսպես ասած, հայտարարությունների մակարդակով հավաստիացնում են, որ չունեն։ Նշանակում արդյոք, որ սա արդյոք, որ Լեռնային Ղարաբաղում խնդիր չկա։ Ընդհակառակը, ճիշտ նրա համար, որ Լեռնային Ղարաբաղում կա հակամարտության մի ողջ պատմություն, եւ հենց այսօր է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի գլխին կախված էթնիկ զտումների վտանգը, որի մասին մենք անդադ բարձրաձայն ենք, հենց սա անհրաժեշտ է դարձնում Լեռնային Ղարաբաղի իրավունքների եւ անվտանգության հատուկ քննարկումը միջազգային տեսանելիությամբ, միջազգային մասնակցությամբ, որովհետև վտանգ կա այդ մարդկանց հետ կապված։ Սա չի նշանակում, որ մենք ասում ենք Լեռնային Ղարաբաղը Ադրբեջան չի, Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է եւ այլն։ Սա նշանակում է, որ այնտեղ խնդիր կա եւ այդ խնդիրները պետք է քննարկվեն։ Եվ ինչպես դուք եք ասում, մենք այդտեղ իրավունք չունենք որոշում ներկայացնելու։ Մենք ուղղակի կարող ենք հետամուտ դինել, որ այդ խողովակը ստեղծվի, որ այդտեղ այդ հարցերը նարու լինեն քննարկել։ Գիտեք ինչ, մի այսպիսի դիտարկում էլ անեմ ու ավարտեմ այս հարցի պատասխանը։ Դուք ասում եք, որ այն ինչ որ ես ասեցի նախորդ պատասխանի ժամանակ հասկանալի է, բայց այ ինչ որ ասվում է հակասություն կա։ Իրականում էլ եմ ուզում ասեմ, ամեն ինչ շատ դրամաբանական է, եւ եթե առանց կանխակալ վերաբերմունքի փորձում ենք այսպիսի բովանդակային քննարկում ունենալ, կարծում եմ, որ հանգում ենք եւ մեզ կհաջողվի հանգել ընդհանուր ընկալումների եւ ընդհանուր ըմբռնման, բայց նաեւ կարծում եմ, որ ինչ որ ես հիմա ասում եմ, միամիտ եւ ձախողման դատապարտված փորձ է այդ հանրային ընդհանուր ըմբռնումը ձեռք բերելու, որովհետեւ դիրքորոշումները ձևավորվում եւ արտահայտվում են ոչ միայն եւ ոչ այնքան չհասկանալու պատճառով, որքան այլ շարժարետներով եւ այլ ցուցումներով, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս եկած կենտրոններից։